Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատը որոշել է 13.6 միլիարդ դոլար օգնություն տրամադրել Ուկրաինային, 6.5 միլիարդը հատկացվելու է ռազմական նպատակով, իսկ մնացածը իբրև մարդասիրական օգնություն։ Սպիտակ տունը հայտարարել է, որ Բայդենը շուտով կստորագրի փաստաթուղթը։ Վաշինգտոնի օգնության մասին Նահանգների պետքարտուղարը հեռախոսով հայտնել է Ուկրաինայի արտգործնախարարին, նրա հետ քննարկել նաև պատերազմը դադարեցնելու դիվանագիտական հնարավորությունները։